Մարիան ջան, բարև։ Նոր լսեցի Մարատի ավտոյի ձենը գնաց, ասի գամ մի հատ կոֆե արագ իրար հետ շնչենք, հը։ Գայան, էս դիվանը վերջը ապառիկով առաք, թե քեշով։ Հա։ Տենաս մեր բախտը երբ ա բերելու քեշով առնենք։ Ոնց որ ասում ա քեշ մի սատկի գարուն կգա։ Այ մարդ նստի, բան պետք չի, նստի։ Չէ, խմորեղեն չեմ ուտի։ Լսի, դու շաքարի ապարատ ունեք, չէ, Վելոն ավստրիական։ Քաղցրս, մի հատ այդ շաքարի ապարատը բեր, շաքարս չափեմ։ Եթե նորմալ եղավ, այդ թխվածքից մի կտոր կուտեմ։ Հա։ Լսի, շատ շոգ ա ձեր տանը, այս ջեռուցումը 50-ի վրա եք, հա, ոնց որ դրե։ Այդ Մարատի գործերը այդքան լավ ա, հա, որ ձեր ջեռուցումը 50 ա։ Վելոնը չոտքի ցույց ա տալի, բեր թխվածքս կուտեմ, լավ ա թութու։ Էս շարիկ բան եք, հա, սարքում, ոնց որ երեկվա բերած կոտլետով։ Էս ամից լավ, լավ ա, հա, գործերդ լավ ժարիտ եք անում, Գայան ջան։ Ինչ ա անում Մարատ։ Ինչ գործ ա անում որ։ Էն օրը երեխուն տեսա նոր պալտով, ասեցի երևի օգնություն ա ստացել։ Էն մի ամիս իրա հետևից եկող ավտոյից, հա։ Հետո բա, Գայան ջան, դու գիտես, ես բերան փակ կնիկ եմ, վերևը պատալոկ։ Ո՞վ ա։